գիտենք որ այսօր ձերբակալվել է Armen Charchyan-ը, կցանկանայի մեկնաբանեք, թե ինչու հենց այս ձերբակալությունները ընտրություններից առջև եղան, ինչ նպատակ է հետապնդում իշխանությունը այս կեր։ Ես ունեմ տպավորություն, որ Նիկոլ Փաշինյանը ոչինչ նոր չի անում, նա հերթական անգամ այս պարագայում քվեարկությանը նախորդող օրով ցույց է տալիս, որ ցավոք պատրաստ է ցանկացած գործողության իր քաղաքական նպատակին հասնելու համար այս պարագայում իշխանության վերարտադրության համար։ Գիտեք, մամուլը բարի բուն իմաստով հեղեղված է տարատեսակ հաղորդումներով և փաստերով գործող իշխանության կողմից վարչական ռեսուրսի չարաշահման, ընտրական օրենսդրության այլ խախտումների վերաբերյալ։ Եվ երբ իրավապահ մարմինները այդ ենթադրվող ընտրախախտումներին ցուցաբերում են ընտրովի մոտեցում, դա ինքնին խոսում է իշխանության կողմից գոյություն ունեցող վատ մտադրությունների մասին։ Սա մեկ։ Երկրորդ, ես ցավով նաև կանխատեսում եմ, որ սա ևս մեկ ապացույց է, որ Նիկոլ Փաշինյանը ի հեճուկը սպասվող ընտրությունների քվեարկության արդյունքով իր վերահաս պարտության, այսինքն որ չկարողանա հավաքել բացարձակ մեծամասնություն, ցավում եմ, բայց ինձ թվում է չի համակերպվելու այդ արդյունքների հետ և դիմելու է գործողությունների, որոնք ոչ միայն դուրս են օրինականության դաշտից, այլ նաև վտանգում են առանց այդ էլ շատ խոցելի ներքաղաքական անկայուն իրավիճակ։ Բայց այս ամեն ինչից դուրս, այսինքն խնդրի իրավական, բարոյական կողմից դուրս, կա հարցի քաղաքական կողմը։ Տեսեք հարցը ինչու՞ն է։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ երկրում ընդունում է, որ կա քաղաքական ճգնաժամ, պայմանավորված նաև Արցախյան պատերազմի արդյունքներով, և արտահերտ ընտրություններ նշանակվել են որպես մեխանիզմ հաղթահարելու ներքաղաքական ճգնաժամը։ Սա նման գործողությունները մեկ անգամ ևս ապացուցում են, որ ինչպես մնացած բոլոր հարցերում Նիկոլ Փաշինյանը զբաղված է տարական ստախոսությամբ, որտեղ եթե իշխանությունը իսկապես ցանկանում է արտահերտ ընտրությունների միջոցով հաղթահարել քաղաքական ճգնաժամը և երկրում բերել կայունություն, ապա ընտրական օրենսդրության նման ընտրովի կիրառման և ակնհայտ հետապնդումների միջոցով, ինչպես ասում են, ոզնում էլ հասկանալի ու պարզ է, որ քաղաքական ճգնաժամը ոչ միայն չի հաղթարվում, այլ շատ ավելի խորացվում է, հատկապես բարիկադների երկու տարբեր կողմերում գտնվող քաղաքական մրցակից ուժերի միջև այս պարագայում։ Ես մեկ անգամ ևս, ինչքան էլ ուշացած, ինչքան էլ բոլորս վստահ ենք, որ նա շատ վաղուց փակել է ականջները, չի լսում ոչինչ, որը իրեն հաճելի չի, չի տեսնում ոչինչ իրականությունը, որը իրեն հաճելի չի, մեկ անգամ ևս հորդորում եմ, այսօր այս պահին, հունիսի 19-ին, դեռ ուշ չէ անելու այնպես, որ երկիրը չգնա անխուսափելի թվացող ցնցումների ճանապարհով։ Քաղաքական քաոսի և քաղաքական ճգնաժամի խորացումը այս իրավիճակում կարող է վտանգել մեր բոլորի պետությունը և կասկածի տակ դնել Հայաստանի Հանրապետությունը։ Մի արդյունք, որից ոչ այս դատարանի Բաքում հավաքված, ոչ տներում նստած հեռուստադիտողները, ոչ չեզոք քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության անձնագիր ունեցող որևէ քաղաքացի շահած դուրս չի գալու, որովհետև ինչպես Արցախյան պատերազմի պարագայում շատ-շատերը չէին գիտակցում, թե դա ինչ է նշանակում հողի վրա երբ դառնա իրականություն։ Հիմա են ձեզ վստահեցնում եմ, նաև մեզ լսող շատ-շատերը իսկապես մինչև վերջ չեն պատկերացնում, թե ինչ կնշանակի, երբ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն այս ամեն ինչի արդյունքում դադարի գոյություն ունենալ, դա նաև անձնական մեր ամեն մեկիս է վերաբերելու, մեր ընտանիքների, դա բոլորիս կանգնեցնելու է մեկ հարցի առաջ, շարունակել ապրել մի երկրում, որը մերն է, որը հողը, ջուրը մերն է, մենք սիրում ենք, մենք իրենն ենք, թե լացելով և տրտունջով թողնել այդ տարածքը։ Դուք հասկանում եք, այսինքն խոսքը մեր պետության լինել չլինելու մասին է։ Այսօր դեռ ուշ չի, իմ հորդորն է նաև իշխանությանը հելքը գլուխը հավաքել, ճիշտ գնահատել իրավիճակը և չանել գործողություններ, որոնք կարող են վտանգել կամ խորացնել քաղաքական ճգնաժամը։ Սա է։ Եվ Արմեն Չարչյանի հետ կապված նաև զուտ
բժշկի մասնագիտություն ունենալու բերումով գիտեք մեր հասարակության մեջ գոյություն են ունեցել չգրված օրենքներ ուսուցիչների հանդեպ մեր վերաբերմունքը բժիշկների հանդեպ մեր վերաբերմունքը այս չգրված օրենքներով է էլի որ հասարակությունը հասարակություն է մնում կամ երբ որ դու արամարում ես հասարակություն դադարում է հասարակություն լինել ո՞րն է իշխանության ցանկությունը դատեք ինքներդ Ես դատական նիստից ինչ ակնկալիք ունեք։ Եկ հիմա ես կարող եմ հերթապահ խոսքեր ասել, որ հուսանք, որ դատավորը գնահատելով հարցի իրավական կողմը, գնահատելով այլ հանգամանքներ, արդար վճիռ կկայացնի, բայց ինձ շատ ավելի հուզում է, թե ընդհանուր միջավայրը իշխանության գործողություններով դեպի ուր է գնում։ Այսօր չէ վաղը պարզել, որ Արմեն Չարչյանը լինելու է ազատության մեջ, հարցը դա չի։ Հարցը այն է, թե արդյոք մենք բոլորս միասին ոստիկանական համակարգից մինչև այլ ուժային կառույցներ, ընդդիմություն, քաղաքական իշխանություն կկարողանանք այս իրավիճակը կառավարել այնպես, որ ցանկալի եզրերից ենկոմ դուրս չգան գործողությունները։ Այդ տասնամյակներով Հայաստանում մարդիկ հացի իրենց փողը աշխատելու միջոց էին դարձել, չէ՞ մարտի 1-ի դասերի մասից խոսելը։ Բա մարտի 1-ից դասեր քաղելը ինչպես է լինում, եթե դու ամեն ինչ անում ես, որ ընտրությունների բերան, տարբեր մրցակից ուժերի միջև փոխադարձ ատելությունը ես կարգի խորանա։ Բա մարտի 1-ի առաջի դաս հենց դա պետք է լիներ, բացառել այնպիսի մտնոլորտը, որը կարող է հանգեցնել նման բաներ։ Ես այսօր հունիսի 19-ին քրեականը դեռ 1 օր կա, այս պահին դեռ ուշ չի, եթե մենք ամեն մեկս մեր տեղին ճիշտ գնահատենք իրավիճակը եւ մեզ պահենք որպես մեր պետությանը նվիրված եւ մեր պետությունը գնահատող քաղաքացիներ, քաղաքական գործիչներ եւ այլն եւ այլն։